Ողջույն հարգելի հետևորդներ, շնորհակալ եմ, որ հետևում եք իմ հաղորդումներին, ցանկալի է, որ բաժանորդագրվեք և տարածեք, գրեք մեկնաբանություններ, ես սիրով կպատասխանեմ ձեզ։ Այսօր կներկայացնեմ արևաշխող ծիրանի կորիզի և յուղի օգտակար հատկությունները։ Հպարտորեն ասեմ, որ հայկական ծիրանը աշխարհում լավագույնն է։ Դեռևս հին ժամանակներից Արարատյան դաշտի ծիրանները համարվում են ամենահամեղը և համաշխարհային ճանաչում ունեն, այնքան, որ Հայաստանը հայտնի է որպես ծիրանի երկիր։ Ցանկացած հայ մարդ, ով որևէ ուրիշ երկրում ծիրան է կերել, վստահորեն կարող է ասել՝ մերն ուրիշ է։ Երբ վայելում ես մեր արևահան ոսկե ծիրանը, կարծես զգում ես Արարատյան դաշտից եկող արևի ճառագայթների և նրա լույսի կենսատու էներգիան։ Ծիրանի պտուղներում քաղցրությունը և թթվայնությունը շատ հավասարակշռության մեջ են, ինչը ծիրանին տալիս է բացառիկ համ։ Ծիրանի պտղամիսը շատ նուրբ է, համեղ, հյութալի, և այն հարճում է բերանում։ Ծիրանը ունի շատ հարուստ բաղադրություն, այն պարունակում է հանքանյութեր և միցրոտարեր՝ կալցիում, պղինձ, երկաթ, մանգան, մագնիզիում, ֆոսֆոր, կալիում, սելենիում, նատրիում, ցինկ, վիտամիններ A, C, E, B2, B3, B5, B6, B9, շատ ամինոթթուներ, ճարպաթթուներ, ածխաջրեր, շաքար, սննդային մանրաթելեր, սպիտակուցներ, հագեցած ճարպեր, ջուր և այլն։ Ծիրանը պարունակում է ֆոսֆոր, յոդ և մագնիզիում, որոնք սնուցում են ուղեղի աշխատանքը, խթանում են գլխուղեղի աշխատանքը, լավացնում են հիշողությունը և ուշադրության կենտրոնացումը։ Ծիրանը ունի միզամուղ հատկություն, շնորհիվ կալիումի մեծ պարունակության և նպաստում է օրգանիզմից ավելորդ հեղուկի դուրսբերմանը, այսպիսով մաքրելով օրգանիզմը տոքսիններից։ Ծիրանի հաճախակի օգտագործումը նպաստում է արյան մեջ խոլեստերինի նվազմանը և շաքարի մակարդակի կարգավորմանը, այսպիսով օգնում է նվազեցնել սրտանոթային հիվանդությունների ռիսկը։ Իր հարուստ բաղադրության շնորհիվ ծիրանը ունի վերականգնող հատկություն, ամրապնդում է իմունիտետը, կարգավորում է զարկերակային ճնշումը, բարձրացնում է հեմոգլոբինը, ամրացնում է ոսկորները, բուժում է ռևմատիզմը, սնուցում է աղիքային միկրոֆլորան։ Ծիրանի ջրի կամ ծիրանի կանոնավոր օգտագործումը օգնում է պահպանել տեսողությունը և գեղեցիկ մաշկը։ Օգտագործվում է նաև ծիրանի կորիզը։ Ծիրանի կորիզը իր հատկություններով նման է նշին։ Այն ունի լեղամուղ, հակաբորբոքային, խորխափեր, հանգստացնող, թույլ լուծողական, ցավազրկող հատկություններ։ Իտալիայում ծիրանի կորիզները օգտագործվում են հայտնի ամարետո լիկյորի և ամարետո թխվածքաբլիթների պատրաստման համար։ Ծիրանի կորիզը պարունակում է B17 վիտամինը, որը ունի հակաքաղցկեղային ազդեցություն, կանխում է քաղցկեղի բջիջների աճը և բազմացումը։ Ասեմ, որ B17 վիտամինը նաև առկա է նուշի, բալի, թեղցի, սալորի և խնձորի կորիզներում։ Ծիրանի կորիզը ունի նաև հակաճիճվային հատկություն։ Խորհուրդ է տրվում օրական ուտել 15-ից 20 ծիրանի կորիզ, մեկ շաբաթվա ընթացքում կազատվեք աղիքային ճիճուներից։ Հիշեցնեմ, որ ծիրանի կորիզը բավականին կալորիական է և չպետք է չարաշահել, որպեսզի չգիրանաք։ Օգտակար է նաև ծիրանի կորիզի յուղը։ Այն հարուստ է օմեգա 9 ճարպաթթվով, որի շնորհիվ ունի խոնավացնող և փափկացնող հատկություն։ Խորհուրդ եմ տալիս հատկապես չոր մարդ ունեցողներին դեմքը մերսել ծիրանի կորիզի յուղով։ Շնորհիվ E վիտամինի այն ունի նաև մաշկը երիտասարդացնող, կնճիռները հարթեցնող հատկություն և կանխում է մաշկի վաղաժամ ծերացումը։ Ծիրանի յուղը ունի նաև հակաբորբոքային և հակասելյուլիտային ազդեցություն։ Այս յուղը օգնում է նաև վերացնել մազերի թեփը, մազերին տալիս է գեղեցիկ փայլ և խթանում է մազերի աճը։ Ծիրանի յուղը նպաստում է բերանի խոռոչի, լնդերի, վերքերի ապաքինմանը։ Հարգելիներս, քանի որ ծիրանի հասունացման շրջանն է, խորհուրդ եմ տալիս առավելագույնս օգտվել այս հրաշագործ արևահամ ծիրանի օգտակար հատկություններից։ Վայելեք այն և առողջ եղեք։